Ռուբեն ազգային ամտանգության խորհրդի հայտարարությունը ձեր մասին, մասնավորապես այս կոչ միջազգային հանրության ուշադրություն հրավիրելու ես հանգամանքների վրա եւ նաեւ ըստ էության կոչ անելով ներդնել զսպման ինչ-որ մեխանիզմներ, ում զսպել, ինչը զսպել։ Դե ըստ էության անվտանգության խորհուրդը Հայաստանի իր իրավիճակի իր գնահատականն է բարձրաձայնել եւ հրապարակայնացրել առեն, որ առկա է տարածաշրջանում պատերազմի ուղղակի վտանգ։ Եվ դրանից է հենց բխեցրել իր կոչը միջազգային հանրությանը, կիրառել միջազգային զսպման մեխանիզմներ Ադրբեջանի դեմ։ Այս վերլուծությունը հիմնված է այն իրողությունների վրա, որոնք ծավալվեցին հենց փաստորեն Ուկրաինա Ռուսաստանի ներխուժումից սկսած, հա, մի քանի օր անց, երբ մեկ գազը մեկ էլ անջատվեց, ընդ որում ռուսական պատասխանատվության գոտում, հետո Ռուսաստանը չկարողացավ այդ հարցը լուծել, ու չէր կարողանում լուծել, մեկ էլ կարողացավ հենց Բլինքենը զանգահարեց եւ Երևան եւ Բաքու, եւ հետո դրան զուգահեռ մենք նաեւ զուգահեռ նրան, որ ուկրաինական համատեքստ ենք տեսնում այս ամեն ինչում, բնականաբար, ընդ որում այդ համատեքստը ուղղակի է, անուղղակի այստեղ ես ուղղակի պնդում եմ, որ առկա է նաև իրանական համատեքստ կապված Իրանի և վեցյակի միջև ընթացող Վիեննայում բանակցային այդ ռաունդի, որը ըստ էության եզրափակիչն է, և բաց մամուլի տեղեկություններով այդ վերջնամասում այս բանակցային մարաֆոնի գործընթացը սկսել է տորպեդահարել Մոսկվան։ Ռուբեն, ովքեր կան, դուք ցուցարկեցիք մի պետության անուն, որը կարող է շահագրգռված չլինել Վեսնյակի եւ Իրանի։ Այո, եւ դրա մասին ուղղակի փաստում են հենց միջազգային մամուլում եւ չի հերքվում համենայն դեպս։ Եվ պարզ ռուսներն ասում են, այսինքն դուք ուզում եք ապա շրջափակեք Իրանը, այսինքն պատժամիջոցները հանեք, որ իր հետ ազատ առևտուր անեք, իսկ ես պատժամիջոցների տակ եմ, ուրեմն պետք է ինձ էլ պատժամիջոցները պատժամիջոցներ, բայց ես էլ պետք է ազատորեն առևտուր անելու հնարավորությունից օգտվեմ, չէ, ես ուրեմն ձեր համար կոնսենսուս չեմ ապահովելու, սա է ասում Մոսկվան։ Դե իհարկե նաև այն մնացած հինգը հասկանում են, որ այդ դեպքում ստիպված կլինեն Իրանի հետ պայմանավորվել առանց Մոսկվայի, եթե այդպես է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք համարում եք, որ Ռուսաստանը, որ ինչպես ոմանք գտնում են, թվացյալ իր համար այդ դժվարին վիճակը Արցախում ստեղծել է, արել է հայտարարություններ ելման դիրքեր դուրս գալու վերաբերյալ, չի կարողանում ապահովել իր դեմքը նույնիսկ չփրկելու գնով։ Տեսեք, Ռուսաստանը փաստորեն լրացուցիչ հրավեր է Արցակում, հա, լրացուցիչ առևտրի համար, սրանում իսկ, որ այո, պրոբլեմ կա, այդ պրոբլեմը ես կարող եմ լուծել, եկեք խոսանք, հասկանանք ինչպես ենք դա լուծում, եւ այդ իմաստով տեսեք, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերը նաեւ համընկնում են, այո, այնպես չէ, որ Իրանի ապա շրջափակումը կամ ապա արգելափակումը, ավելի ճիշտ, ձեռնտու է Ադրբեջան, եւ այստեղ Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերն ուղղակիորեն համընկնում են որպես նավթարդյունահանող, գազարդյունահանող երկրներ։ Ուզում եք ասել, բացի դրանից ես չեմ ուզում ասել, ես հենց ասում եմ, որ Արցախում կազմակերպած է Ադրբեջանի եւ Ռուսաստանի կողմից, Ռուսաստանի նախաձեռնությամբ Ադրբեջանի կողմից, Ադրբեջանը ես պնդում եմ, որ օգտագործվում է որպես բութ գործիք եւ ծանր բութ առարկա մեր գլխին խփելու համար, եւ տեսեք, որ փաստորեն այս գործակցությունը նաեւ կատարվում է ի կատարումն
ի կատարումն փետրվարի 22-ի ռուս-ադրբեջանական դաշնակցային գործակցության մասին հռչակագր ըստ որի Ռուսաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ հակառակը։ Հենց առաջինիսկ կետով։ Ձեր պնդման շրջանակներում, եթե դա Ռուսաստանի կողմից օգտագործվող գործիք է, այդ դեպքում ինչպես բացատրել Ռուսաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարության միջև այս կոշտ փոխհրաձգությունը, միմյանց մեղադրանքները։ Դա արդեն ես ինքս եւ նոյեմբերինի ես ինչ ասացի առաջին սերիայի մասին։ Երբ առաջին սերիան տեղի ունեցավ, առաջին սերիան ավարտեց, այդտեղ ինչպես ռուսական ֆիլմերում է գրվում, կանեց ֆիլմը, ավելի շուտ կանեց պերվի սերի, գալիս է երկրորդ սերիան։ Եվ այդ երկրորդ սերիայում Ռուսաստանը արդեն անհրաժեշտ թեժացում ստանալով հիմա փորձում է արդեն հետ շրջել այդ էսկալացիան եւ այստեղ Ադրբեջանն ուղղակի սկսում է արդեն Ռուսաստանի հետ իր կարմիր գծերը ճշտելու քաղաքականությունը բավականին կոշտ ձևով։ Կա տեսակետ, որ այս սրացումը ավելի շատ կապված է ուկրաինական ճգնաժամի հետ եւ Ադրբեջանը ինքն է փորձում սակարկության դաշտ բացել արևմուտքի հետ վաճառելու համար այդ պատերազմը, Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացելու մասով։ Սա հակասության մեջ է ձեր տեսակետի հետ։ Հակասության մեջ չի, սա գալիս է համալրելու իմ տեսակետը, որ Ադրբեջանն էլ բնականաբար այս ամենի մեջ իր շանսն է որոնում եւ գտնում է իր շանսը, եւ այդ գտած շանսը օգտագործում այնպես, ինչպես կարողանում է, եւ զարմանալի կլիներ, եթե չօգտագործեր։ Ըստ այդմ նաեւ մենք տեսնում ենք, որ ինֆորմացիոն պատերազմի այսպես թատերաբեմում այդ դիսկուրսը լայնորեն շրջանառվում է եւ ցավոք սրտի պետք է նաեւ արձանագրենք, որ դա հենվում է նաեւ ուկրաինական իսթեբլիշմենտի որոշակի սեգմենտի այդ սև սպիտակ պատկերացումների վրա։ Ադրբեջանը դրա վրա էլ է խաղում։ Ադրբեջանը դաշնակցային պայմանագիր է կնքում Ռուսաստանի հետ մի կողմից, բայց մյուս կողմից է որոշակի ռեվերանսներով Ուկրաինայի հանդեպ, այդ թվում նաև միջնորդավորված Թուրքիայի միջոցով խաղում է փաստորեն երկակի խաղ, ինչը բխում է շահին։ Եվ ելեմ ասում, զարմանալի կլիներ, որ դա տեղի չունենար, մանավանդ երբ Ադրբեջանն իր առաջ ուղի խնդիրը դրել իր վերսայով իր տարածքային ամբողջականությունը ամբողջությամբ վերականգնել եւ դուրս բերել ռուսական ներկայությունն այնտեղ, որ իրեն պետք չի, իր համար բեռ է այնտեղ։ Եվ երրորդը վերջնականորեն լուծել հայկական հարցը, հա, այն ոնց որ նացիստական Գերմանիայում լուծեցին հրեական հարցը, հա, իր պատկերացրած ոչ տարածքում, որից մնացել է Ղարաբաղի մի մասը, հա, եւ ինչպես ասում են, спасибо Ռուսիա։ Շնորհակալություն Ռուբեն։